Հերթո, խնդրեմ դուք ինձ ուրախացնեք։ Շնորհակալ եմ, պարոն Հովակիմյան, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել բավականին մանրամասն հաղորդում ներկայացնելու համար, ինչևէ կարծում եմ հարցերի տեսքով էլ ավելի կարող ենք ներկայացվածը բացել մեր հանրության համար, ինչու ոչ նաև մեզ տեղեկացնեք ավելի մանրամասն, թե ինչ աշխատանքներ են կատարվում կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից։ Անչափ ուզում եմ կարևորել տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամների դասընթացները, վերապատրաստումները, որովհետև ես ինքս երկար տարիներ ընտրությունների դիտորդությամբ զբաղվել եմ միշտ այն հանգամանքի հետ, որ շատ դեպքերում մենք այն խախտումները, որոնք արձանագրվում են տեղամասային ընտրատեղամասերում, անմիջականորեն բխում են նրանից, որ պարզապես տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամները պատշաճ գիտելիքներ ընտրական գործընթացների կազմակերպման վերաբերյալ չունեն, և նաև արդեն հեղափոխությունից հետո, երբ մենք արդեն ընտրությունները կազմակերպում էինք, մենք և ըստեյության կեղծիքների առումով այլևս որևէ կասկած չկար, բայց այդուհանդերձ որոշ խախտումներ արձանագրվում էին, մենք տեսնում էինք, որ դրանք նույնպես գալիս են նրանից, որ տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամները, օրինակ, որոշ նյուանսների չեն տիրապետում, թե օրինակ քվեաթերթիկները, որ պահին դնեն պարկը, որ պահին է պետք ընկել և այլն, կամ ասենք ընտրական ցուցակները, երբ մտցնեն պարկի մեջ և կնքեն և այլն, այսինքն այդը հերթականության նաև խնդիր էր առաջանում և զուտ տեխնիկական առումով խախտում էր արձանագրվում, բայց ոչ բովանդակային։ Եվ այս առումով կարծում եմ շատ կարևոր է, որ դուք նաև առանձին տեղամասային ընտրական հանձնաժողովների նախագահների և քարտուղարների համար եք հավելալ վերապատրաստումներ կազմակերպել։ Ես այս առումով ձեզ կխնդրեմ մի փոքր մեթոդաբանություն ներկայացնեք, թե կոնկրետ ինչ է սովորեցվում հանձնաժողովի նախագահներին և քարտուղարներին, որոնք օրինակ սովորական վերապատրաստումների ժամանակ չի արվում։ Սա առաջին հարցը։ Երկրորդը վերաբերում է վստահված անձանց, դուք ասեցիք, որ նաև քաղաքական ուժերից են եղել ցանկություններ, որ ԿՀ-ն նաև վստահված անձանց վերապատրաստումներով զբաղվի, ինձ քիչ անհասկանալի է հանգամանքը թված, արդյոք նման միջազգային պրակտիկա կա և արդյոք նորմալ է, որ պետությունը ըստ էության պետական ֆինանսավորմամբ քաղաքական ուժերի վստահված անձինք են վերապատրաստվում, որովհետև եթե ես ճիշտ եմ հասկանում, կենտրոնական դրական հանձնաժողովի բյուջեի հաշվին է, չէ՞, դա կատարվում, ոչ թե այսքան քաղաքական ուժերը չեն, որ ֆինանսավորում են այն վերապատրաստողներին, որոնք հետագայում վստահված անձանց վերապատրաստում են։ Հաջորդ հարցից դիտորդական կազմակերպություններին է վերաբերում։ Ես հիշում եմ, որ նախկինում հաճախ էին պատահում դեպքեր, երբ դիտորդական կազմակերպությունների անվան ներքո գործում էին ծպտյալ քաղաքական ուժեր, այսինքն մենք գիտենք, թե կոնկրետ որ դիտորդական կազմակերպությունը, որ քաղաքական ուժի հետ է աֆիլացված, արդյոք վերջին ընտրությունների ժամանակ դուք նման երևույթներ նույնպես նկատում եք, և եթե այո, ապա ինչպես եք պատրաստվում դրա դեմ պայքարել, և ֆինանսավորման հետ կապված ինձ հետաքրքիր է, արդյոք դուք արձանագրել եք նախընտրական քարոշչության ֆինանսավորման հետ կապված խնդիրներ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Հովակիմյան, հարցատարափի առաջին հարցերին պատասխանեք։ Ինչ ուրիշ եմ, տեսեք, ըստ էության նախագահները և քարտուղարները իրենք ընդհանուր հիմունքներով դասընթացներին մասնակցում են, այսինքն իրենք մեկ անգամ մասնակցում են ուղղակի հանձնաժողովի անդամների համար կազմակերպված դասընթացներին, երբ որ ամբողջ ընտրական գործընթացներ ներկայացվում, այսինքն հանձնաժողովի կազմավորումից հետո ամբողջ, այսինքն գործողությունը, հաջորդականությունը նախագահ քարտուղարներու համար ներկայացում է իրենց որպես նախագահ և քարտուղար լիազորությունները իրականացնել։ Եվ ասեմ, որ օրինակ կան շատ առաջին հայացքից մանր, այսպես պրիմիտիվ թվացող բաներ, որոնք որ երբ որ իրենց ուշադրությունը հրավիրում ես, բազմաթիվ խնդիրներից զերծ են գնում։ Օրինակ ես մի հատ տեխնիկական բան պիտի ասեմ, որ օրինակ
ինքնա սոսնձող դրոշմանիչները որ կան։ Գիտեք, որ մի հատի, ասենք, ինքը, ասենք, եթե օրինակ կորի, չէ, ինքը քրական գործ հարցելու հիմք է։ Այսինքն, եւ այստեղ ամենակարևորը, որ իսկ ընտրական պարագաները շաբաթօրը, երբ որ հանձնաժողովները ընտրական պարագաներ տեղամասային ընտրական հանձնաժողով, օրինակ նախագահ քարտուղար գնում են ստանալու պարագաները, չէ՞։ Այդ ժամանակ պատկերացրեք, որ բոլորը, այսպես ասենք, առավոտյան ամբողջ ընտրատարածքում, չէ՞, բոլորը այնտեղ են, բոլորը ցանկանում են նաունես չէ՞ շուտ ստանալ, ասենք այդ հերթ եւ այլը շտապել այս ամեն ինչի մեջ, ու շատ դեպքերում լինում է, որ օրինակ ուշադիր չեն լինում, օրինակ չեն հաշվում հատ-հատ ամեն լիստի վրա 100 ստիկեր եւ լինում է նույնիսկ որ ասենք զուտ տպարանից բերելուց ասենք երկու հատ այսպես որ դրված է լինում հանկարծ մի հատ մնում է ասենք այդ տպելուց երբ որ ինքը դեռ չորացած չի լինում կարող է մի հատ օգվի հասկացա՞ք ինչ ասեմ ասենք տպագրական խոտան դրա համար որ ստուգվում ասենք մի հատը կարող է լինել խոտան այդ խոտանը հենց տեղում արձանագրում ընտրատարածքում արձանագրում է որ իրենց հատկացվել է այս ինչ թվով միշտ կլորացված է այսինքն դեպի մոտակա 100-ը կլորացվում է բայց եթե հանգարց լինի մեկ հատ օրինակ որ տպագրական խոտանը այդ պայն արձանագրում է հետագայում տեղամասում այդ քննիրը այսինքն այդ հանձնաժողովի համար ինքը չի դառնա մի հատ էլ քրական քննության որ գնան պարզեն որ մի օրինակ եթե մի հատ էլ այդ նմուշը հետները ասես պահած ունենան որ տեսեք այս մի հատը խոտանված է եղել ասենք 100 հազարի կամ 1 միլիոնի միջից մի հատը խոտանված է եղել ու ասենք այդ մի հատը որ հանձնաժողովին որ բաժինի հասել այդ հանձնաժողովը ավելորդ քրական գործով չանցնի այդ ասենք Ես կյանքը չբարթանա։ Սա մանրուկա։ Քրական գործը ավելոր չի լինում։ Խնդիրը այն է, որ եթե չկա այդ դրոշմապիտակը, երբ որ չկա, ինքը պարտադիր պիտի քնվի։ Այսինքն օրենքի պահանջն է դա։ Ինքը պարտադիր պիտի քնի, հետո բարձում են այդ խոտանվածը մի հատ էլ կծում են քրական գործին, որ այս այդ խոտանվածը այսպես աղի, բայց երբ որ դա ի սկզբանե արձանագրվում, Այդ ամբողջ գլխացանք, սա ինչի համար եմ ասում, կա նույնիսկ մանրուկներ կան, որոնք որ իրենց աշխատանքը կատարելիս, ասենք եղել է դեպք, որ օրինակ ես նախկինում եղել է դեպք, որ օրինակ ցուցակը, որը որ պիտի վերջի ցուցակը որ պիտի փակցվի տեղամասում, ասենք 3 օր առաջ, որը որ անձնագրային տրամադրումը որ պիտի փակցվի, ասենք ինչ որ տեխնիկական պատճառով թերություն ա ունեցել, երբ որ քարտուղարը կամ նախագահը ստանալուց դա ուշադիր չեն լինում, ասենք գնում է, չէ՞, կամ նախագահ կամ քարտուղարը գնում է ստանում է, ստորագրում ստանում է։ Երբ որ ինքը այդ ի վերջո բոլորդը մարդիկ են, ասենք կարող են, չէ՞, սխալվեն, ասենք երբ որ ինքը այդ սխալը այդ բանը չարձանագրում, Հետո դառնում է դա լուրջ խնդիր, որովհետև այդ սխալը գնում փակցվում է տեղամասում, հետո ընտրողը երբ որ քվեարկության օրը գալիս է, պարզում է, որ տեղամասին է եւ մանը սարքին գրանցման սարքի ցուցակները չեն համապատասխանում, այսինքն պատկերացիք, բայց դա եթե քարտուղարը կամ նախագահը ով որ ստանում է այդ բանը, եթե ուշադիր լինի, ասենք այս մի խնդիրը, որը որ հետո քվեարկության օրը կար ասենք լուրջ խնդիր դառնա, ինքը միանգամից այդ բանը ինքը ուղակ այն ինչ որ ստանում է, ինքը պիտի նայի, կոպտաս, այսինքն ուշադիր լինել իրենց լիազորությունը հետ կապ պարտականությունը կատարելիս։ Այս հիմնական, այսպես ասենք, որ անընդհատ է դասընթացն այսպես կարմիր թելով անցելա, դա նախագահ քարտուղարներին սովորացնել, որ իրենք տեղամասում այդտեղի առաջնորդությունը իրականացնող անձիկ են։ Այսինքն իրենց բոլոր գործողությունները պիտի դրան միտված լինեն, որպեսզի, այսինքն ոչ թե խնդիրներ ստեղծվեն, հետո իրենք փորձեն այդ խնդիրները, ասենք ասած, հաղթարել, այլ այն խնդիրները, որոնք կարող են չնել զուտ իրենց գիտելիքի վերումով, պիտի չլինեն։ Որպեսզի, որտեղ ինքնընտրությունը լարված գործընթաց է, բոլորին հասկանալի է, որ այդ լարվածության մեջ, երբ որ, ասենք,
իհայտ եկող այդ օբյեկտիվ պատճառները իհայտ եկող չէ խնդիրներ, մի բան է, որ ուղղակի որևէ հանձնաժողովի անդամի կամ նախագահի կամ քարտուղարի չիմացության արդյունքում է, թերացման արդյունքում է խնդիր ստեղծում։ Այս չիմացության խնդիրները, այսինքն չիմացության արդյունքում, այս խնդիրները ըստ էության մենք այդ դասընթացներով բացառեցինք։ Վստահված անձերի հետ կապված, ասեմ, որ ըստ էության բյուջեի ծախս շատ չնչին է, որովհետև կենտրոնական նախ դասընթացավարները բոլորը կենտրոնական ընտրական հանձնաժողովի հենց աշխատակազմներ, այսինքն սովորաբար այդ դասընթացները, որ նույն ընտրական հանձնաժողովի անդամ լինելու արտոնագրերի համար այդ դասընթացավարները կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակազմն է, հանձնաժողովն է։ Այս դեպքում հանձնաժողովը վստահված անձերի դասընթացներին ներգրավված են եղել բացառապես աշխատակազմ, այսինքն դասընթացավարները եղել աշխատակազմ, դա էլ է ռեսուրս, բայց այն, տեսեք, պետությունը պոզիտիվ պարտականություն ունի ընտրություններ կազմակերպելու, դա պետության պարտականությունն է, եւ եթե այդ կազմակերպման հարցում որևէ օղակ, օրինակ, ասենք այդ ուղղակի թերի գիտելիքների կամ արդյունք կարող ընտրությունների որակը չէ վնասվի, ավելի լավ է պետությունը ինքը այդ հնարավորությունը տա, այդ խնդիրը լուծի, այսինքն ու այս կոնկրետ Երևանի փորձը դա առաջին անգամ Երևանում կիրառվեց, ցույց տվեց, որ դա աշխատում է, որ երբ որ վստահված անձերը նույն սովորում են այն նույն, ասենց ասած, մեթոդաբանությամբ, ինչ որ տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամները, նախագահ քարտուղարները, իրենք նույն գիտելիքի մակարդակի վրա են, եթե իհարկե դիմացից է ցանկությունը կա սովորելու նկատի ունը, ու արդյունքում իրենք արդեն տեղամասում գտնվելով իրեր որպես գործընկեր են սկսում մեկ-մեկու վերաբերվել, ոչ թե այսպես ենք լարվածություն է ստեղծում, այլ գործընկերային հարաբերություն է ձևավորվում։ Սա ու այս դեպքում համոզված եմ, որ պետության վստահված անձերի համար նման հնարավորություն ստեղծելը մտնում է պետության որպես ընտրություն կազմակերպող մարմնի պարտականությունների մեջ, որովհետև դրա արդյունքում այն ազատ արտադրթափանցիկ և մրցակցային ժողովրդավարական ընտրություններ, որ ունենում են, դա ավելին է, քան այս դեպքում, ասենք, երևի ընդհանուր ծախսը կարող է 100 կամ 200,000 դրամի կազմած լինել, ասենք այդ 10 ժամերի համար վճարումն եմ ասում, որովհետև ակադեմիական ժամերով են վճարում դասընթացավարները, այսինքն պետական ակադեմիական ժամերով են վճարում։ Ֆինանսավորման հետ կապված Երևանի հավաքանու ընտրությունների վերաբերյալ վերստուգիչի ամփոփ հաշվետվություն դրված է, կարող եմ ասել, որ ունեցել ենք դեպքեր, երբ որ իրավունք չունեցող անձի կողմից փոխանցում է արվել նախընտրական հիմնադրամ որևէ քաղաքական ուժի, բոլոր այս դեպքում, քանի որ հնարավորություն կար, որենք հնարավորություն է տալիս, որ եթե կարող է անձին հետ ստանալ, այսինքն անձը հետ ստանալ, ասենք սխալմունք, բայց քանի որ այդ խնդիրը չլուծվել, այդ բոլոր դեպքերում 7, եթե չեմ սխալում, 7 կամ 7-ից 10 միջակայքում, 7 էր կարծեմ, բոլոր դեպքերում գումարը հաշվանցվել է պետական բյուջե, այսինքն դեպքերը։ Ունեցել ենք ոչ թե այսպես ենք Քարուզարշավի հետ կապված, Երևանի հավաքան ընտրությունների ժողովի Քարուզարշավի հետ կապված, ոչ թե այսպես ենք ֆինանսավորման, ֆինանսի ծախսման հետ կապված խնդիր, այլ օրինակ, որ պաստառի վրա այնտեղ օրենքով սահմանված տվյալներ կան, չէ՞, 3 տվյալներ, որ պիտի պարտադիր լինեն։ Եղել է դեպք, որ օրինակ քաղաքական ուժերի, դա օրինակ ասենք պաստառի կամ թրուցիկների, ինչ-որ տվյալ պակաս է եղել, արձանագրելուց հետո բոլոր այդ խնդիրները լուծվել են, այսինքն
նման դեպք եղել է, այսինքն որ տվյալների թերացումով ինչ-որ տպագրական նյութեր են հայտնվել եւ որոնք որ հենց անմիջապես տրվել է շտկուն, այսինքն եղել է դեպք, օրինակ որ ամբողջ խմբականակը նորից քաղաքական ուժը, որ երբ որ իրենք են արձանագրել, այսինքն տպարանի թերությունն ա եղել, բաներ են ինքնասոսնձվող ամբողջ խմբականակը իրենք նորից այդ տվյալները փակցրել են, ու այդ դեպքում ինչներ հետաքրքրի, որ այդ ամենը իրենց հաշվետվություններով արտացոլված էր, այսինքն երբ որ խնդիրը մենք տեսնում ենք, նաև մյուսը արդեն տեսնում ենք հաշվետվության մեջ, օրինակ ինչ խմբականակի տպագրության մասին, այսինքն ես ասեմ, այս դեպքում կարող եմ ասել, որ քաղաքական ուժերի լիազոր ներկայացուցիչները շատ, ասենք, գործընկերային են իրենց դրսևորել եւ բոլոր խնդիրները, որոնք որ ասենք ինչ որ օնակ կարներ օրենքով չընդանխատեսված վայրում պաստար փակցնել, եւ մենք ահազանգը հենց ստանում ենք միանգամից քաղաքապետարանի հետ համագործակցությամբ, արդեն վարչական շրջանների հետ այդ պաստարները, ասենք լավագույն դեպքում 1 օր են չնախատեսված վայրում մնում, ու անդադ մուակրում էր։ Իմի բարոյակ, մեն գովազի տեսանկյունից 1 օր մնալը բավականին է, ասենք ասում։ Բայց ես ասեմ, այս մեկ օր պահել իրականում չի կարող ասել գովազի տեսանկյունից ինչ հետևանք ա ունենում դրական թե բացասական, երբ որ փակցվում եւ անվում, ասում ասեմ, դա էլ, այսինքն այս իրականության մեջ այդ դրական թե բացասական հետևանքները դա ոչ ոք չի կարող չափել, գնահատել, այսինքն երբ որ փակցնում են, հետո այդ պաստառը նորից հանում են, օրինակ դա դա քաղաքական ուժին օգուտ տվեց թե վնաս տվեց, այսինքն դա համարում ասում ես պաստառների արդյունավետությունը տենց դրական բացական գնահատել անշնորհակալ գործ է, որովհետև դա ոչ ոք չի կարող ասել։ Ինչ վերաբերվում է մյուս երրորդ հարցին, թե չորրորդ արդեն դիտորդական, ես մի վարք ընկնեք պարոն Հովակյան, ինչ ուրական արձագանքելու եք նաև ինչ վերաբերում է դիտորդական կազմակերպություններ, որոնք որ որևէ քաղաքական ուժի հետ նույնականացված են, օրինակ այսինքն կամ նույնականացվում են, գիտեք մենք այսպես ենք դիտորդներին նայում ենք սուտ օրենքի տեսանկյունից, կա օրենսդրության պահանջը, եւ այդ պահանջով, եթե կազմակերպությունը կամ կազմակերպություններ համատեղ դիտորդություն հայտը ներկայացնում են, մենք գրանցում ենք, տալիս ենք օգտահաշի։ Դրանից հետո արդեն մենք նաեւ սկսում ենք ուշադրություն ուշադիր հետևել տվյալ դիտորդական կազմակերպության դիտորդների, օրինակ, գործունեության։ Եթե լինի օրենքով, օրինակ, արգելված, ասենք քարոս դիտորդի կողմից նախտրական քարոշչություն, բնականաբար հետևանք ունենա, բայց մեր բոլոր, այսպես ենք, գնահատման գործիքները դրանք բխում են ընտրական օրենսգիրքից, եւ մենք այս դեպքում բացառապես առաջնորդվում ենք ընտրական օրենսգիրքով, այսինքն այն փաստը, օրինակ, որ որևէ դիտորդական կազմակերպության, չգիտեմ, հայտ ներկա, ասենք հասարակական կազմակերպության, օրինակ, ղեկավարը ակտիվ քաղաքական նաև գործունեությունը մինչ այդ ծավալել եւ ունի քաղաքական հայացներ, ընտրական օրենսգրքի տեսանկյունից, երբ որ կազմակերպությունը դիմում է գրանցման համար, մենք այդտեղ չենք կարող նախկինում իր, այսպես ենք, նախկին գործունեությունը, նախկին քաղաքական, այսինքն հասարակական գործունեության պայմանավորված ինչ-որ գնահատականներ տան։ Ոչ, այսինքն մենք գրանցում, այ եւ գրանցվելուց հետո արդեն, երբ որ ինքը գրանցում է դիտորդ, ինքը արդեն ընտրական օրենսգրքի տիրույթում է, եւ իր նույն հասարակական հանրային գործունեությունը արդեն պիտի համաուշ լինի ընտրական օրենսգրքի պահանջներին։ Բայց կարծում եմ դիտորդական գրանցված կազմակերպությունը ցանկը
Ենույն Երևանի ավականտուն դրված է, այնտեղ դուք կարող եք նայել եւ եթե ձեր հարցի մեջ ինչ-որ կոնկրետ անձանց էր վերաբերում, դուք կարող եք համոզվել, կա ինչ, կա ինչ, ես քան որ տվյալ դեպքում նաեւ իմ մանդատը Տիկին Ջուլակյան ինձ քաղաքական չեզոքությունը պարտադրում, ես դրա համար զերծ կմնամ, ասած ավելի առարկայական սենց անուններ կամ չգիտեմ նման երևույթներ ներկայացնելու, ես ուղղակի ասեմ, որ դուք նայեք ձեր հարցի պատասխանը դուք ինքներդ այնտեղ կամ գտնեք կամ չեք գտնեք, ես չգիտեմ ում էր վերաբերվում, եթե անձնային նկատի ունեիք, բայց մենք ընտրական օրենսգրքի տեսանկյունից մեր պարտականությունները լիարժեք իրականացրել ենք։ Բարոյական, տենց էլ չկրա էլ է Տիկին Ջուլակյանը նկատի ունենում,